Օրեր առաջ հայտնի դարձավ, որ Ադրբեջանի իշխանությունները գրավյալ հայկական Շուշիում աշխարհի ադրբեջանցիների 5-րդ համագումար կանցկացնեն։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդագրություններում ասվում է, որ միջոցառմանը սպասվում է 65 երկրից շուրջ 400 ներկայացուցիչի մասնակցություն։ Հրապարակվել է նաև համաժողովի տարբերանշանը, որտեղ քարտեզի վրա Հայաստանի Սյունիքի մարզի մի հատվածը ներառված է Ադրբեջանի կազմում։ Առանձնակի ուշադրություն է գրավում համագումարի կազմակերպչի Թոգրուլ Ալահվերդի Լիի Թվիթերյան գրառումը՝ Լի Հայաստանի և Իրանի հասցեին սպառնալիքներով։ Իրանը և Հայաստանը հանդիսանում են Ադրբեջանի տարածքի մաս։ Մենք մեր 6-րդ համագումարը կանցկացնենք Թավրիզում և Երևանում, գրել է ադրբեջանական Սփյուռքի ինֆորմացիոն կենտրոնի ղեկավարը։ Իրանը բազմիցս զգուշացրել է, որ Արցախի տարածքների նկատմամբ Ալիևի վերահսկողության դեպքում Իրանի հյուսիսային սահմանը կվերածվի հակաիրանական և անջատողական գործունեության կենտրոնի։ Արցախի գրավյալ տարածք պանթյուրքիստական տարերին հրավիրել է Իսլամական Հանրապետության իշխանությունները որպես հստակ մեսիջ են ընդունում, որոշ իրանական լրատվամիջոցներ դրանք անվանում են պատերազմի հայտարարություն։ Իրանական Ազարի հա Տելեգրամյան ալիքում կարծում են, որ այժմ կարելի է վստահաբար պնդել, որ իսրայելական ուժերը տարբեր քողի տակ ներկա կլինեն համաժողովին, իսկ միջազգային լրատվամիջոցները հավանաբար կլուսաբանեն այն։ Այս համագումարը Իրանի շուրջ պաշարման օղակի ավարտի պաշտոնական հայտարարության մի մասն են համարում Թեհրանում։ Կայքը իրանական զինված ուժերին առաջարկում է այդ այսպես ասած կրկեսի անցկացման օրը զորավարություններ սկսել Իրանի հյուսիսային սահմանների մոտ։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։